Արթուր Գասպարյանի ստեղծագործական ուղին, որն իր բոլոր զարգացումներ ապրել Գորիսում, չէր կարող անհետևանք մնալ։ Այն պետք է ծառայեր հետագայում պրոֆեսիոնալ աշխատանքի համար որպես կայուն նախահիմք։ Բանակից զորացրվելուց հետո, վերադառնալով հարազատ Ավան, աշխատանքի է անցնում և մինչ օրս էլ աշխատում է Ավան վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի բաժնում որպես գլխավոր մասնագետ։ Պետական աշխատանքում լինելով պարտաճանաչ, գործունյա և աշխատասեր, միանգամից աչքի է ընկնում և իր նվիրված աշխատանքի դիմաց բազմիցս պարգևատրվում է Երևանի քաղաքապետի և վարչական շրջանի ղեկավարի կողմից։ Բայց սպարը նրա սրտում և հոգում էր, նրա էությունն էր, և 2010 թվականին ձեռնամուխ է լինում իր սեփական խմբերը ստեղծելուն։ Տարբեր երևույթների մեջ է մարդը գտնում կյանքի ու երջանկության իմաստը, բայց միայն մեկին մի բան սովորեցնելիս է, որ մարդն իրեն բավարարված է զգում և երջանիկ իր նմանին պիտանի լինելու համար։ Սովորիր և սովորեցրու։ Ահա թե ինչով պետք է առաջնորդվել կյանքում։ Հարկավոր է հոգով նվիրվել այս կոչմանը, իսկ մարդ կրթելը, դաստիարակելն ու սովորեցնելը տրված է ի վերուստ։ Ուսուցիչ, ուսուցանող, պարուսույց կոչումը վեհ է ու սրբազան։ Այս գեղեցիկ ու աստվածատուր պարգևն է կրում մեր հերոսը։ Ուղիղ 5 տարի առաջ Արթուր Գասպարյանը Ավան վարչական շրջանի թիվ 87 միջնակարգ և թիվ 180 հիմնական դպրոցներում ստեղծեց համապատասխանաբար Անահիտ և Կարս համույթները։ Համույթների անվանումների ընտրությունն էլ կատարվել է դպրոցների տնորենների հետ։ Անահիտը ի պատիվ հայոց դիցարանի Անահիտ Աստվածուհու, իսկ Կարսը պատմական Հայաստանի նշանավոր քաղաքներից մեկն է այն խորհրդով, որ մի օր Կարսի հայտնի կամրջի վրա պետք է քոչարի և երխուշտա պարեն։ Շուրջ 5 տարի է իմ 3 երեխաները հաճախում են Անահիտ պարային համույթ, որի համար շնորհակալություն եմ հայտնում ընկեր Արտուրին և ընկեր Անահիտին ֆիզիկական և գեղարվեստական դաստիարակության համար։ Պարապունքների շնորհիվ է, որ իմ մեծ աղջիկ Թագուհին այս տարի ընդունվելու է պարարվեստի ուսումնարան։ Կրկին անգամ շնորհակալություն ենք հայտնում մեր գեղարվեստական ղեկավարի և պարուսույցին։ Ես համոզված եմ, որ Անահիտ և Կարս պարային համույթները ունեն երկար ճանապարհ, իմ երեխաները նույնպես։ Անահիտ պարային համույթի բացման օրվանից իմ 3 երեխաները հաճախում են եւ արդեն 5 տարի մենք համոզվել ենք ճիշտ որոշման մեջ, որտեւ այս տարիների ընթացքում իմ երեխաները ստացել են ֆիզիկական եւ մշակութային ճիշտ դաստիարակություն։ Նրանց մոտ ձևավորվել է գեղագիտական ճաշակ, որի շնորհիվ շնորհակալ են գեղարվեստական ղեկավար ընկեր Արտուրին եւ պարուսույց ընկեր Անահիտին։ Շնորհավորում եմ բոլորիս այս հոբելյանական օրվա կապակցությամբ։ Արդեն շուրջ 4 տարի է իմ աղջիկը Սերինեն հաճախում է Կարս պարային համույթ։ Առաջին իսկ օրվանից հասկացանք, որ կատարել ենք ճիշտ ընտրություն։ Այս հոբելյանական օրով շնորհավորում եմ Կարս և Անահիտ պարային համույթներին և մաղթում եմ երկար բեմական գործունեություն։ Հեշտ չի եղել այսքան մեծ մրցակցության պայմաններում խմբերի ստեղծումն ու առավել ևս կայացումը, բայց նպատակա ուղված և քրտնաջան աշխատանքը պսակվեց հաջողությամբ։ Օր-օրի սաների թիվն ավելանում էր։ Աշխատանքի գերծանրաբեռնվածության և սաների թվի ավելացման հետ անհրաժեշտություն է առաջանում պարուսույցի։ Արժանի մասնագետ գտնելն էլ խնդիր չէր, և այս պատասխանատու աշխատանքը վստահում է երբեմնի իր աշակերտուհի Անահիտ Աբրահամյանին, ով սիրով համաձայնվում է։ Կյանքը ցույց տվեց, որ այդ որոշումը ճիշտ ու տեղին էր։ Եվ ահա այսօր 5 տարի է, ինչ ստեղծվել, կայացել և իրենց հաստատուն ուղին են գտել Անահիտ և Կարս պարային համույթները։